Սամվել Բաբայանի դատավարության մեկնարկից մոտ 1 տարի անց վերջապես դատարան կբերվի եւ կհարցաքննվի գործով առանցքային դերակատարում ունեցած, իսկ ավելի հստակ՝ իգլան վաճառած Ռոբերտ Աղբանյանը։ Վերաքննի ճայտյանն այսօր բավարարեց պաշտպանական կողմի միջնորդությունը, ըստ որի Բաբայանն ու իր փաստաբանը պահանջում էին նիստերի դահլիճում լսել այս գործով գլխավոր մեղադրյալին։ Քննարկելով միջնորդությունը, նախագահ դատավորը հայտնեց, հաջորդ նիստին դատավարության մասնակիցներին հնարավորություն կտրվի լսել նաեւ հարցեր ուղղել Ռոբերտ Աղբանյանին։ Հիշեցնեմ, Աղբանյանը ըստ գործինյութերի հանդիսանում է այն անձը, ով վաճառել է հայտնի իգլան։ Նա վերջին տարիներին ապրում էր Վրաստանում, ձերբակալվել էր դեռ մարտի 27-ին Թբիլիսիում, բայց Հայաստանին էր հանձնվել միայն դեկտեմբերի վերջին։ Աղբանյանի նկատմամբ հետախուզում էր հայտարարվել իգլա տեսակի դյուրակիր զենիտահրթիռային համալիրի մաքսանենգության և դրա ապօրինի շրջանառության համար։ Ռոբերտ Աղբանյանի անձը և նրա ենթադրյալ գործողությունները, որը նշված են մեղադրանքում, անմիջականորեն կապ ունեն Ամբաստանյանների առաջադրված մեղադրանքի հետ։ Ըստ մեղադրանքի, Աղվանյանը 38,000 ԱՄՆ դոլարի դիմաց պատրաստակամություն էր հայտնել տրամադրել դյուրակիր զենիտահրթիռային համալիրը, ապա պայմանավորվածություն ձեռք բերելով մի շարք անձանց հետ 4,000 դոլար կանխավճար ստանալով իգլան հանձնել էր Հրաչյա Մայլյանին։ Հենց վերջինիս ցուցմունքի հիման վրա էլ 6 տարվա ազատազրկման դատապարտված Սամվել Բաբայանն այսօր հայտարարեց, որ միայն Ռոբերտ Աղվանյանին լսելուց հետո հնարավոր կլինի հասկանալ, իրեն առաջադրված մեղադրանքն իսկապես համապատասխանում է իրականությանը, թե ոչ։ Նշում է, որ ինքը 4,000 ԵՊ դոլարը վճարել, ձեր կանցակացրել այդ Աղվանյանը Հայաստանի տարածքին, կգնացել այդ տարածքին, ուղղակի ճիշտ եք, ձեր կանցակացրել, թե չէ, գումար տվել է, թե չէ, ու տվյալ անձի իսկությունը իրական, ինչքանով ճշմարիտ, հակառակ դեպքում դառնալով ինչ-որ մեկ միատ ցուցմունք կատուել, դրա համար մեզ էս իրեքից դատում են, ճշտելով այդ պատրությունը, իրականության հետ համապատասխանում է, թե ոչ։ Սամվել Բաբայանի մարտական ընկեր Սանասար Գաբրիելյանն էլ միջնորդություն ներկայացրեց դատարանում հարցաքննել գործով ՎԿ ազգությամբ եզդի Ռուստամ Սադոյանին։ Ըստ նրա, Աղվանյանը Սադոյանին ևս առաջարկել է ձեռք բերել ուսին դրվող զենք և այն վաճառել քրդերին։ Գաբրիելյանը հայտարարեց, սա խոսում է այն մասին, որ Աղվանյանը զենքի վաճառքով է զբաղվում։ Եթե պատվերը իմ պատվերն է, կամ մյուսը, եթե դրդում են այդ մարդը, ինչ են այդ մարդում իրանք նորից առաջարկում ուսին դնելու զենք, խնդրում եմ, եթե Ռուստամին ներկա լինի, եթե դա իմ զակասնա, Ռուստամինին չեն առաջարկել, ուրեմն իրանք բարիկա են, զենք ծախող են։ Պաշտպանական կողմի մյուս մասնակիցները սակայն նշեցին, որ ազգությամբ եզդի Ռուստամ Սադոյանին կրկին դատարան հրավիրելու հարցը ճիշտ կլինի քննարկել Ռոբերտ Աղվանյանին լսելուց հետո։ Դատավորն էլ որոշեց Գաբրիելյանի միջնորդության քննարկումը հետաձգել մինչև այդ պահը։ Այսօրվա նիստի ընթացքում պետական մեղադրողը հակադարձեց նաև վերաքննիչ բերված բողոքին։ Դատախազ Արամ Արամյանը նշեց, որ Բաբայանի և մյուսների մեղքն արդեն իսկ հիմնավոր ապացուցվել է առաջինատյանում և բողոքը ենթակա է մերժման։ Բանակին նվիրաբերելու շարժ առիթայստեղության չի համապատասխանում իրականությանը, դա հերկված է գործով ձեռբերված պաշաճ ապացույցներով։ Գտնում եմ հարգելի դատարան բողոքները հիմնազորքերը ենթակա են մերժման, խնդրում եմ բողոքները մերժել օրինական ուժի մեջ թողնելով առաջինացյալի դատանի դատական ապտայսը։ Հայտարարության իրավունքով պետական մեղադրողին հակադարձեց Բաբայանը, նշելով, ազգային անվտանգության ծառայության կողմից գաղտնալսումները ցույց են տալիս, որ Սանասար Գաբրիելյանն ու Արմեն Պողոսյանը զենքի մասին խոսել են շուրջ 1 տարի, իսկ իրանունը շոշափվել է միայն մի քանի օր, և այն էլ չկա որևէ ապացույց, որ ինքը եղել է դրա պատվիրատուն։ Մեղադրողի խոսքին արձագանքեց նաև Սանասար Գաբրիելյանը։ Առաջին Բաբայանի նման զենքից այն լսում իրան չունեն միջև մարդի 17-ը, 18-ը, 19-ը, 3-որ, ենց մարդի տարուկ ես ենք ու տարի զբաղվել են, վերջին մի ամսում եք ինձ վրաշ բանան կարբ են գործում։ Արգելի դատարան, խնդրում եմ, պարոն մեղադրում են, ասեք, թե ինչ պատվերա, ինչ է, ախեր, եկուց կետա, իրանց կուչում էլ ավոտակ, կտանք ասեք, ենդում է, ետ ատում, այս գործով հաջորդ դատական նիստը փետրվարի 16-ին է։ Ապրեց